Երկու հոգու սրտի ստենդավորում են անում, հերոս են պատկերացնում։ Դա սարսափելի է։ Դա սարսափելի է։ Նայեցեք, Գորիսում ընդամենը 6 մարդ է դիմավորել, պլյուս մեծագույն դավաճան Գորիսի քաղաքապետը։ Ոչ ոք չէր սպասում, որ ինքը դուրս կգա ու կդիմավորի։ Եւ ՔՊ-ականները հենց ճիշտ էին անում։ Իհարկե, գորիսեցիները արդարացնում են, ասում են, դե քրեական գործ է հարուցված 21 թվից քաշքշում են տղային, դե տղան ինչ անի, ինքը նիկոլական չի, ես հասկանում եմ, նաև Առուշի քայլն է, բայց Առուշ, դու դրա իրավունքը չունեիր։ Ոչ մի նորմալ գորիսեցի չխոսեց Նիկոլի հետ։ Այդ փողոցս կանգնած էլ մարդիկ դե երկրի ղեկավարը հո չեն թքելու երեսին։ Հո Ալեն Սիմոնյան չեն, որ հայ երեսին թքեն։